Բարև ձեզ, եթերում հրապարակային շաբաթն է։ Մենք ապրում ենք անձի երկվության, հասարակության երկվության ժամանակներում։ Մեր հասարակությունը այդպես էլ չկարողացավ որոշել, ավելի շատ սիրում է իշխանություններին, թե ատում է նախկիններին։ Եվ ըստ այդմ էլ կատարեցին իրենց ընտրությունը։ Ինչ ունենք մենք հունիսի 20-ից հետո։ Բավականին փոփոխված նոր իրավիճակ երկրում, որի գլխավոր բնորոշ գծերից մեկը հետապնդումների, քաղաքական հալածանքների թեման է։ Մենք անցած շաբաթ եւս խոսել ենք, գրել ենք այդ մասին, բայց ստիպված ենք այս շաբաթ եւս շարունակել այդ թեման։ Բանն այն է, որ իշխանությունը մի կողմից հայտարարում է հանրային համերաշխություն հաստատելու մասին եւ քաղաքական կոնսուլտացիաներ է սկսում քաղաքական որոշ ուժերի հետ, փորձելով ցույց տալ, որ հակված է համագործակցության եւ նոր իրավիճակում արդեն այլևս պահել է պատերազմի տապորը, պատերազմի մուրճը եւ հիմա փորձում է քաղաքական ուժերի հետ գալ համաձայնության։ Բայց մյուս կողմից նրա բոլոր քաղաքական քայլերը, բոլոր գործողությունները ցույց են տալիս, որ երկրում ագրեսիան չի նվազել, ընդհակառակը հետապնդումները նոր եւ ավելի մեծ թափ են ձեռք բերում։ Ինչ ունեինք այս շաբաթ մենք։ Մենք այս շաբաթ հատկապես մեր ուշադրությունը սևեռված էր Սյունիքի ուղղությամբ։ Սյունիքը մեր ծայրամասային մարզը, մեր երկրի մի հսկա հատվածը այժմ վտանգված է ոչ միայն թշնամու կողմից, այլ նաև իշխանությունների հալածանքներին է ենթարկվում։ Սյունիքի գրեթե բոլոր համայնքապետերը այս պահին գտնվում են քրեական գործերի, քրեական քննությունների ենթակայությամբ։ Գիտեք, որ Քարահունջի վարչական շրջանի նախկին գյուղի գյուղապետ կին Լուսինե Ավետյանի նկատմամբ է քրեական հետապնդում սկսվել եւ ավելին նա անգամ կալանավորվել է։ Գիտեք, որ դեռևս կալանքի տակ է Իզմիրլյան բժշկական կենտրոնի տնօրեն Արմեն Չարչյանը, նախորդին խուզարկություն տեղի ունեցավ Քաջարանի քաղաքապետի բնակարանում, իսկ երեք ազգային անվտանգության ծառայության ներկայացուցիչները մտել էին Որոտան սահմանամերձ համայնքի ղեկավարի բնակարանը եւ նույնպես խուզարկություն էին կատարում։ Այս բոլոր խուզարկությունները, քրեաիրավական քայլերը, գործողությունները կարելի էր համարել իրավական նորմերի շրջանակներում եւ համարել բնական, եթե պարզվեր, որ այս բոլոր անձինք գործել են ծանր քրեական հանցագործություններ եւ նրանց նկատմամբ պետք է անպայման կիրառվի խուզարկության, ձերբակալության, կալանավորման որոշումներ։ Սակայն երբ ծանոթանում ես նրանց բերման ենթարկելու, ձերբակալելու, կալանքի միջնորդություններին եւ իրավապահ մարմինների հաղորդագրություններին, ակնհայտ է դառնում այն կեղծիքը, այն երկվությունը, այն երկակի ստանդարտները, որը իշխանությունը կիրառում է իր հակառակորդների նկատմամբ։ Ինչու՞մ են մեղադրում Քարահունջ համայնքի վարչական ղեկավար Լուսինե Ավետյանին։ Հաղորդագրության մեջ հստակ նշված է մայիս ամսին, մայիսի կարծեմ 12-ին, ինչ որ գումարներ է բաժանել իր համայնքի բնակիչներին, ընդ որում 100-ից 220 հազար դրամի մասին է ընդամենը խոսքը։ Եվ դա բավարար է եղել, որպեսզի իրավապահ մարմինները ենթադրեն, որ այդ գումարը բաժանելուց հետո գյուղի վարչական շրջանի ղեկավարը գործադրել է ճնշում, պարտադրանք, հորդորել է, որ մասնակցեն հունիսի կեսերին տեղի ունեցող Հայաստան դաշինքի հանրահավաքներին եւ նաեւ հունիսի 20-ին ձայն տան Հայաստան դաշինքի օգտին։ Բայց եթե մենք այս օրերին փորձենք նայել, թե մարզպետարանների պաշտոնական կայքերում ինչքան օգնությունների մասին հրապարակումներ կան, ինչպիսի թվեր եւ փաստեր կան, որոնք խոսում են այն մասին, որ ինքը իշխանությունն էլ զերծ չի մնացել օգնություններ բաշխելուց։ Բացի այդ, մայիս ամսին կառավարության նիստով որոշում է կայացվել հսկայական գումարներ հատկացնել մարզպետարաններին, ինչ որ հրատապ ծախսեր անելու համար։ Իսկ Սյունիքի մարզին 500 միլիոն դրամ գումար է հատկացվել եւ հատկացվել է ոչ թե մարզպետարանին, այլ ինչ որ անհայտ մի հիմնադրամի, Սյունիքի զարգացման հիմնադրամին, որը
ոչ նորմալ գրասենյակ ունի, ոչ հեռախոսահամար ունի, ոչ կոնտակտային անձ ունի եւ ոչ էլ վերջին տարիներին գործունեություն է ծավալել։ Այդ 500 միլիոն դրամը մենք կարող ենք ենթադրել, որ օգտագործվել է նախընտրական նպատակներով իշխանությունների օգտին։ Սակայն փաստ է, որ այսօր կալանքի տակ է Քարահունչ համայնքի ղեկավարը, քրեական հետապնդումների են ենթարկվում Գորիսի համայնքապետը, Քաջարանի համայնքապետը, Որոտանի վարչական ղեկավարը եւ դրանք բոլոր այն մարդիկ են, որոնք փորձել են ընդվզել, համենայն դեպս չեն պաշտպանել իշխանություններին եւ աջակցել են ընդդիմությանը։ Այս թեմայի շրջանակներում մենք փորձել ենք հասկանալ, թե կին համայնքապետի կալանավորումը ինչքանով է հուզել մեր քաղաքացիական հասարակությանը։ Եթե դուք հիշում եք, 2018 թվականից առաջ նման միջադեպերը դառնում էին մեծ աղմուկի պատճառ եւ հատկապես հասարակական կազմակերպությունները, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, իրավապաշտպանները վրթովմունք էին արտահայտում, ընդվզում էին, հայտարարություններ են անում, պահանջում էին իշխանություններից ազատ արձակել նման մարդկանց։ Գոնե առնվազն հայտարարում էին այն մասին, որ խափանման միջոց կալանք ընտրելու անհրաժեշտությունը չկա։ Մարդուն կարելի է բաց թողնել, նա գնա իր տուն, իսկ քննությունը թող ընթանա։ Եվ եթե դատարանը հետո վճիռ կկայացնի, մեղադրական դատավճիռ կկայացնի, ապա նոր պատժի միջոցներ կիրառել։ Սակայն մեզանում խափանման միջոց կալանքը կիրառվում է որպես պատիժ եւ փաստ է, որ այսօր ոչ ոք, ոչ մի հասարակական կազմակերպություն չի փորձում կանգնել Լուսինե Ավետյանի շահերի պաշտպանության։ Հելսինկյան ասոցիացիայի նախագահ Նինա Կարապետյանը հարցին, թե ինչու իրավապաշտպան հասարակական կազմակերպությունները չեն զբաղվում կին համայնքապետի իրավունքներով, ասաց. խնդիրն այն է, որ շատ դժվար է գնահատական տալ մի բանի, ինչի մասին չունես եւ չես կարող տեղեկություններ իմանալ։ Կալանքի հետ կապված գործընթացը փակ է ու այս իրավիճակում ես կդժվարանամ։ Իհարկե ցանկալի չէ, որ կանայք լինեն անազատության մեջ, բայց կան հարցեր, ինքն ինչ գործողություն է արել, ինչ ազդեցություն կարող է ունենալ։ Ինչ վերաբերում է կալանքին, գիտեք, սա կապված է գործի նյութերի հետ, որովհետև պետք է հստակ հիմնավորում լինի, բայց քանի որ ոչ դուք, ոչ ես չգիտենք, թե ինչ է ներկայացրել քննչական մարմինը, շատ կդժվարանամ։ Գուցե ազդեցության հետ կապված խնդիրներ կան, վկաների վրա ճնշումներ եւ այլն։ Այս օրերին իշխանությունների դեմ աշխատած, իշխանությունների օգտին չաշխատած անձանց նկատմամբ հալածանքները տեղի են ունենում ոչ միայն իրավապահների մակարդակով, այլ նաև ֆեյսբուքյան տարբեր օգտատերերի։ Մենք այս շաբաթ անդրադարձել ենք, զրուցել ենք Շուշիի նախկին քաղաքապետի հետ, որին ֆեյսբուքով պարզապես հալածում են մի շարք օգտատերեր։ Կարող ենք ենթադրել, որ այդ օգտատերերին օղորթում են ինչ-որ շրջանակներից։ Ինքը Շուշիի քաղաքապետը արդարանում է, բացատրում է, ներկայացնում է, թե ինչ է տեղի ունեցել եւ ակնհայտ է, որ մարդը հայտնվել է ծանր հոգեվիճակում։ Հետապնդումների թեմայով մենք նաեւ փորձել ենք հասկանալ, թե ինչու են աշխատանքից ազատվում տարբեր անձինք։ Ասենք օրինակ, Ազգային ժողովի աշխատակազմի որոշ ներկայացուցիչներ ազատվել են աշխատանքից։ Չարլեզուներն ասում են, որ ընդհանրապես խնդիրն այն է, որ այդ մարդիկ ինչ-որ լայքեր են դրել հակաիշխանական գրառումներին, ինչ-որ կոմենտներ են արել եւ այս օրերին իշխանական կաբինետներում նստած ուշով հետևում են, թե ով ինչպիսի դրսևորում ունի սոցիալական ցանցերում։ Մենք զրուցել ենք Ազգային ժողովի աշխատակազմի այսօրվա ղեկավարի հետ, Առնակ Ավետիսյանի։ Նա ճիշտ է ներկայացնում է, որ ազատվել են միայն ոչ բարեխիղճ աշխատանք կատարողները, բայց խոսքերի արանքում, տողատակերում նկատվում է, ակնհայտ է դառնում, որ կա քաղաքական հետապնդման տարրեր։ Լսենք մի հատված այդ հարցազրույցից։
Աշխատանքից կարող է ազատվել այն մարդը, որը պայմանավորված քաղաքական մոտիվացիայով չի կատարում իր աշխատանքը արժանավույնս եւ չունի հակվածություն փոփոխությունների ու բարեփոխումների, արգելակում է, խոչընդոտում է այդ փոփոխությունները, բարեփոխումները անկախ ոլորտից։ Այսինքն աշխատանքից ազատվում են ոչ թե չհամակրելու կամ սիմպատիա չունենալու քաղաքական պատճառով, այլ այն պատճառով, որ ունենալով քաղաքական մոտիվացիա չեն կատարում իրենց աշխատանքը պատշաճ։ Այսինքն դա կարող է լինել քաղաքական մոտիվացիա, կարող է լինել այլ պատճառ, բայց եթե մարդը չի կատարում իր աշխատանքը պատշաճ, դա նշանակում է, որ այդ մարդը չպետք է աշխատի պետական համակարգում, որտեղ կան բազում մարտահրավերներ եւ կարիք ունենք գաղափարապես մոտիվացված աշխատակիցների։ Շաբաթվա հետապնդումները սրանով չեն ավարտվում։ Ցավալիորեն դրանք հասել են նաև մեր բանակին։ Թվում էր, թե պատերազմից հետո առաջինը տուժած եւ կորուստներ կրած մեր հայկական բանակը պետք է ամեն գնով վերականգնվեր, ամեն ինչ արվեր, որպեսզի լրացվի այն պակասը, որ մենք, այն կորուստները, որ մենք ունեցել ենք, փոխվի մարտավարությունը, փոխվեն տրամադրությունները եւ բանակը դառնա մեր հոգացության, մեր ուշադրության թիվ 1 առարկան։ Բայց ցավալիորեն պետք է արձանագրենք, որ բանակից հեռացվում են կադրային եւ փորձառու զինվորականներ։ Այն անձինք, որոնք իրենց ամբողջ կյանքը նվիրել են բանակին, ծառայել են հայրենիքին, հայրենիքից դուրս այլ բան չեն պատկերացնում եւ պատրաստ էին շարունակել ծառայությունը, սակայն իշխանությունը կարծում է, որ ընդդիմադիր հայացքներ ունեցող զինվորականները չպետք է ծառայեն բանակում։ Այս շաբաթ բավականին մեծ աղմուկ բարձրացրեց բանակային կորպուսի հրամանատար գեներալ Գրիգորի Խաչատուրովի պայմանագրիչ երկարացնելու փաստը։ Ըստ էության Գրիգորի Խաչատուրովին ասացին, որ բանակը այլևս քո ծառայությունների կարիքը չի զգում եւ զորացրեցին նրան։ Իսկ Խաչատուրովի մասին շատ դրական կարծիքներ կան եւ բանակում, եւ զինվորականների շրջանում, եւ ընդհանրապես հասարակության շրջանում։ Նա Տավուշի սահմանամերձ շրջաններն էր պաշտպանում եւ մեզ ասած լուրերով նաեւ պատրաստվում էր կռիվ տալ այդ տարածքների համար, որպեսզի ոչ մի թիս հող չզիջվի հակառակորդին։ Հիմա լրացավ նրա պայմանագրի ժամկետը եւ պաշտպանության նախարարությունը որոշեց չերկարացնել այդ պայմանագիրը։ Մենք երկու անդրադարձ ունենք այս թեմային, մեկը Գլխավոր շտաբի նախկին պետ Մովսես Հակոբյանի հարցազրույցն է, որտեղ նա խոսում է Գրիգորի Խաչատուրովի մասին եւ ասում է, որ կհամալրվի իհարկե բանակը, թափուր չի մնա Գրիգորի Խաչատուրովի տեղը, բայց նոր եկող զինվորականը Գրիգորի Խաչատուրով չի լինի։ Եվ երկրորդ անդրադարձը, որից կուզեի մի կտոր լսեիք դուք, Պողոս ստորագրությամբ մեր հեղինակը մի մեծ վերլուծություն է արել, հայտարարելով, որ ինքը նախընտրում է, որպեսզի իր անվտանգությունը պաշտպանի Գրիգորի Խաչատուրովը։ Լսենք հատված։ Այս պահին մեր հայրենիքը վտանգված է, ադրբեջանական զորքերը գտնվում են մեր տարածքում, մեր դաշնակիցները չեն պատրաստվում մեզ օգնել եւ այս օրհասական պահին մեր միակ հաղթանակած գեներալին հեռացնում են բանակից։ Իսկ ազգի փրկիչներն ինչու չեն փորձում պաշտպանել գեներալին, ինչու չեն փորձում մասաներին համախմբել իրական հերոսի շուրջ։ Գոնե կարելի էր հայտարարել, որ ես իմ անվտանգությունը վստահում եմ Գրիգորի Խաչատուրովին, չփորձեք մոտենալ մեր հերոսին անկախ նրանից, թե որքան քվե եք ստացել կամ ում հետ ինչ պայմանավորվածություններ ունեք։ Միթե մենք իզորու չենք պաշտպանել անգամ մեր վերջին հերոսին, այդ դեպքում ինչ վեհ գաղափարներից էլ կարելի է խոսել։ Հասկանալի է, որ քաղաքական ուժերը պարտավոր չեն զբաղվել երիտասարդ գեներալի PR-ով, նրանք զբաղված են աթոռակռվով, բայց մտավորականները, հոգևորականները, մյուսները միթե չեն կարող իրենց խոսքն ասել, գեթ մեկ անգամ առանց շահի հանուն իրենց իսկ անվտանգության։ Մենք հայերս էմոցիոնալ ժողովուրդ ենք, մեզ միշտ հենման կետ է հարկավոր։ Միթե երիտասարդ հաղթանակած գեներալը չէր կարող այդ սիմվոլը դառնալ, ազգի եւ պետության վերածննդի սիմվոլ է։ Միթե Գրիգորի Խաչատուրովը չէ այն կարմիր գիծը, որը չի կարելի հատել։ Շարունակելով բանակի թեման, ներկայացնեմ եւս մի հարցազրույց մեր այս շաբաթվա հրապարակումներից։ Ագարակի զորամասի նախկին հրամանատարը
Արգամ Գևորգյանը մեր լրագրողի հետ հարցազրույցում բավականին տխուր հուզիչ մտքեր է արտահայտել։ Նա պատրաստվում է լքել Հայաստանը, ինչու։ Ինչպես պատահեց, որ իր երկար ծառայություն մատուցած բանակում ծառայած եւ հայրենիքին նվիրված զինվորականը այժմ պատրաստվում է մեկնել Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Լսենք մի հատված հարցազրույցից։ Ինձ ասում են, մեզ հայտնել են, որ դուք հայհոյում եք մեր իշխանություններին, ես էլ ասում եմ, ով է ասել, բերեք առերեսման։ Իրենց խնդիրը այն է, որ ես Մխիթար Զաքարյանի ընկերն եմ, բայց այդ մարդն էլ բառացի ասաց, որ Գևորգյան Արգամը կյանքում քաղաքականությունով չի զբաղվել։ Ես քաղաքականության մեջ չկամ, բայց ես իմ ընկերներից ինչու պիտի հրաժարվեմ։ Մարդ իր ընկերոջից բա կհրաժարվի այն ընկերոջից, որի հետ մարտի դաշտում վիրավորվել է, իր կողքն է եղել այն ընկերն է, որը մեր բանակին տոննաներով ցեմենտ է տվել, ես այդ ընկերոջից ինչպես հրաժարվեմ։ Կապ չունի, որ ինքը մտել է քաղաքականություն, բայց ես երդվում եմ, որ ես քաղաքականությամբ չեմ զբաղվել։ Ինքն էլ ինձ թույլ չի տվել որևէ բառ ասել։ Երկակի ստանդարտների երկատված մեր երկրում, երբ փորձառու զինվորականները հայրենիքին նվիրված սահմանը պահող մարդիկ ենթարկվում են հալածանքների, հետապնդումների, երբ նրանցից պետությունը հրաժարվում է նրանց ծառայություններից եւ ցույց է տալիս դուռը, ցույց է տալիս երկրից դուրս գալու ճանապարհը, ունենք նաեւ դրա կողքին մեկ այլ տարօրինակ եւ զարմանալի մի իրողություն։ Մեր պարտության գեներալները հոդվածում մենք ներկայացրել ենք, թե վերջին շրջանում ովքեր են բարձր կոչումներ ստացել, ովքեր են պարգևատրվել պետության կողմից։ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով մի շարք անձինք այս շաբաթվա ընթացքում ստացան գեներալների կոչումներ, պաշտոնի եւ կոչումների բարձրացումներ եւ դրանց մեջ որքան էլ զարմանալի էր, հայտնվեց նաեւ ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արգիշտի Քյարամյանը։ Սա այն անձն է, ում ժամանակին պատերազմի հենց օրերին ազատեցին աշխատանքից եւ նա անհասկանալի պայմաններում հանկարծ հայտնվեց Շուշիում, Ղարաբաղում, ինչ որ խորհրդակցությունների ժամանակ էին տեսել նրա ներկայությունը եւ Շուշիից նա հեռացել է Շուշին հանձնելուց ընդամենը մի քանի ժամ առաջ։ Այս կասկածների, այս անորոշության, այս անհասկանալի մութ իրավիճակի պայմաններում հանկարծ Արգիշտի Քյարամյանը ստանում է, պարգևատրվում է, խրախուսվում է իշխանությունների կողմից։ Մյուս խրախուսվողը ռազմական ոստիկանության պետ Աշոտ Զաքարյանն է։ Եվս մեկն է խրախուսվել եւ գեներալի կոչում է ստացել ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արմեն Աբազյանը։ Արմեն Աբազյանը գործող ազգային անվտանգության գործող տնօրենն է, սակայն հենց նրա գործունեության ընթացքում է մեր սահմանները վտանգվել, թշնամու բանակը հայտնվել մեր տարածքում, մեր պետական տարածքում եւ ազգային անվտանգության ծառայության կողմից որևէ քայլեր կարծես թե չեն ձեռնարկվել։ Ինչի համար է իշխանությունը, պետությունը խրախուսում այս անձանց, որ արժանինքների, որ ծառայությունների, ինչպես է ստացվում, որ Գրիգորի Խաչատուրովը հեռանում է բանակից, իսկ Արգիշտի Քյարամյանը ստանում է բարձր կոչում։ Մենք հուլիսի 6-ին գրել էինք, որ հաջորդ օրը հուլիսի 7-ին Նիկոլ Փաշինյանը մեկնում է Մոսկվա։ Եվ չնայած գաղտնի էր պահվում այդ ուղևորության բուն նպատակը, բայց մեզ հայտնի էր դարձել, որ մեկնում է հայ-ռուսական պայմանագրի մեջ որոշ կետեր փոփոխության ենթարկելու նպատակով։ Խոսքը 1992 թվականի սեպտեմբերի 30-ին Հայաստանի եւ Ռուսաստանի միջև կնքված պայմանագիրն է սահմանների Ռուսաստանի Դաշնության սահմանապահ զորքերի կարգավիճակի եւ նրանց կենսագործունեության մասին։ Այս պայմանագրով նախատեսված էր, որ ռուսական սահմանապահ զորքը կանգնելու է միայն հայ-թուրքական սահմանին, այժմ մեր երկրի իշխանությունը որոշել է, որ մեր բոլոր սահմանների պահպանությունը հանձնում է Ռուսաստանին։ Եվ սահմանադրակետ Վարդան Այվազյանը մեզ հետ զրույցում ասաց, որ
Ցանկացած նման փոփոխություն պայմանագրային պետք է անպայման հաստատվի ազգային ժողովով եւ անցնի այն նույն ընթացակարգով, ինչով անցնում են պայմանագրերը ի սկզբանե կնքվելուց առաջ։ Սակայն ակնհայտ է, որ այս դեպքում իշխանությունը նախընտրել է փակ դռների հետևում ծածուկ գաղտնի առանց հասարակությանը տեղեկացնելու նման պայմանագրեր կնքելու ճանապարհը։ Մենք այս շաբաթ Մոսկվա կատարած այցի հետ կապված եւ առհասարակ հայ-ռուսական հարաբերությունների կապակցությամբ զրուցել ենք Մոդեստ Կոլերովի հետ։ Ռուս վերլուծաբանը բավականին ուշագրավ մտքեր է հայտնել, հաճախ մեզ համար տհաճ, բայց բավականին ուսանելի։ Լսենք մի հատված այդ հարցազրույցից։ Եթե Հայաստանն ուզում է փրկել իր պետականությունը, պետք է Ռուսաստանի հետ միութենական պետության մեջ լինի։ Սա ձեզ ասում եմ բաց տեքստով, այո, սա մարգինալ մոտեցում է, ոչ պոպուլյար, որը շատ-շատերի դուրը չի գա, բայց այլ տարբերակ ես չեմ տեսնում։ Եթե կարծում եք, որ Ռուսաստանը քնում արթնանում է, մտածելով թե ախ, ինչպես ինձանով անեմ այդ Հայաստանը, խորապես սխալվում եք։ Ռուսաստանի Դաշնության համար չկա Հայաստան։ Ռուսաստանի համար Հայաստանը փոքրիկ մի կետ է գլոբուսի վրա։ Հիմա ոչ ոք չի մտածում այն մասին, որ Հայաստանը պետք է փրկել որպես պետություն, ու սա Ռուսաստանին հասկացնելու համար հայաստանյան իշխանությունը պետք է ոչ թե Ֆրանսիային սիրաշահի, ոչ թե նրան ամուսնության առաջարկանի, այլ բացատրի այս ամենը Ռուսաստանին։ Բայց Հայաստանում քաղաքական շրջանակներում աճում են տրամադրությունները, որ կարելի է հրաժարվել Ռուսաստանից, գտնել նրան այլընտրանք իդեմս Ֆրանսիայի։ Խնդրեմ, որոնեք եւ գտեք այդ այլընտրանքը իդեմս Ֆրանսիայի։ Իմ համոզմամբ առանց Ռուսաստանի հետ սերտագույն միության Հայաստանը պարզապես չի կարող գոյատևել որպես պետություն, կվերածվի անապատի, որ մաս-մաս կզբաղեցնեն հարևանները։ Այս օրերին քաղաքում հայտնվել են նոր պարեկները, ոստիկանության նոր համազգեստով, նոր աշխատակիցները կարգուկանոն են հաստատում փողոցներում, հաճախ արժանանալով մարդկանց քմծիծաղին, ծաղրին, հումորի թեմա դառնալով, որտեվ անփորձ են, որտեվ դեռ չեն տիրապետում իրավիճակին եւ լավ չեն պատկերացնում հավանաբար իրենց գործառույթները, բայց դա խնդիրը դա չէ։ Մենք այս շաբաթ մեր ձեռքում է հայտնվել այսպես կոչված մի Նարուշիլովկա։ Սա մի վկայական է, որը ժամանակին դեռ նախկինների օրոք էր գործում, տրվում էին ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաների, պետության ղեկավարների կողմից հովանավորվող անձանց եւ այդ վկայականը ունեցող, այդ գրությունը ունեցող, այդ փաստաթուղթ ունեցող անձինք կարող էին անարգել ձևով խախտել երթևեկության կանոնները, արագ քշել, խախտումներ անել, բայց չպատժվել։ Պետավտոտեսուչները գիտեին նրանք ովքեր են եւ եթե այդ փաստաթուղթը ներկայացվում էր նրանց, ապա որևէ տուգանք, որևէ պատիժ չէր սպառնում դրանց տիրապետողին։ Հիմա կարծես թե ժամանակները վերադարձել են։ Մեր ձեռքում հայտնված այդ վկայականը, որը խոսում է այն մասին, որ 500-ի չափ անց, գոնե 500-ի չափ անց տիրապետում է այդ Նարուշիլովկաներին, օգտվում է այդ արտոնությունից։ Բանն այն է, որ այս իշխանությունը հայտնվեց իշխանական աթոռներին հենց այդ թեմաներով, հենց այդ տեքստերով իր շուրթերին, որ պետք է վերջ տալ արտոնություններին, պետք է հավասար լինի օրենքը բոլորի նկատմամբ, պետք է երկրում չլինեն արտոնյալ խավեր եւ բոլորը պետք է օգտվեն նույն կանոններից, նույն նորմերից եւ նույն օրենքներից։ Սակայն պարզվում է, որ դա շատ կարճ կյանք ունի այդ կոչերը, դրանք տևում են ընդամենը 1-2 տարի, իսկ հետո արդեն իշխանությունը կամաց վերածվում է, նմանվում է նախկիններին։ Երեկվանից Սահմանադրական դատարանը սկսել է
ընտրությունների արդյունքների վիճարկման հետ կապված քննությունը։ 4 քաղաքական ուժ դիմել են սահմանադրական դատարան եւ բավականին թեժ քննարկում է ընթանում։ Ոմանք ինչ-որ հույսեր են կապում սահմանադրական դատարանի հետ, կարծում են, որ խախտումների ծավալը բավարար է, որպեսզի ընտրությունները չեղարկվեն, սակայն ավելի իրատեսները կարծում են, որ չի լինի նման որոշում։ Գոնե մեր պատմության ընթացքում սահմանադրական նման քննությունների արդյունքում մենք չենք ունեցել նման դեպք, որ սահմանադրական դատարանը չեղարկի ընտրությունների արդյունքները։ Միայն 2003 թվականին սահմանադրական դատարանը Գագիկ Հարությունյանի նախագահությամբ բավականին համարձակ որոշում կայացրեց, որոշելով, որ 1 տարի անց հասարակությունը պետք է վստահության հանրաքվե անի եւ իր տեսակետը, իր կարծիքը հայտնի, թե որքանով է Ռոբերտ Քոչարյանի իրավասությունները, լիազորությունները հիմնավոր, որքանով է հասարակությունը նրան տալիս այդ վստահության քվեն։ Սակայն 1 տարի անց հանրաքվեն տեղի չունեցավ, պարզապես սահմանադրական դատարանի այդ որոշումը անտեսվեց իշխանությունների կողմից։ Հիմա ճակատագրի հեգնանքով այն նույն անձը, ով 2004 թվականին հրաժարվեց կատարել սահմանադրական դատարանի պահանջը, ինքը իր դաշինքով դիմել է սահմանադրական դատարան։ Կարծում եմ, որ արժե, որ բոլորը հիշեն գործում է բումերանգի օրենքը եւ այդ ուխտը կարող է նաեւ ձեր դռանը չոքել մի օր։ Այսօր այսքանը, կհանդիպենք։